Բարի երեկո, ժամը 18-ի թողարկման Ազատություն TV-ի լրատվական կենտրոնն է եթերում։ Այսօր Եռատոնն է հայրենական պատերազմում հաղթանակի 75-րդ տարեդարձը Շուշիի ազատագրման և Արցախի պաշտպանության բանակի ստեղծման օրը։ Համավարակի պատճառով զանգվածային միջոցառումներ չեն անցկացվում, հաղթանակ զբոսայգում պաշտոնական արարողակարգներ, ինքնաթիռների օդային շքերթը։ Անմար կրակի մոտ են եղել նաև վետերանները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ստեփանակերտում է։ Հայաստանն այսօր նշում է հաղթանակի օրը եւ այս արդիվ Երևանում անցկացվեց օթային շքերթ հայկական օթուժի շարքերը վերջերս համալրած Su-30 SM կործանիչների մասնակցությամբ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը առավոտյան մեկնել են Արցախ եւ նախագահ Բակո Սահակյանի ու նորընտիր նախագահ Արայիկ Հարությունյանի ուղեկցությամբ մասնակցել են հաղթանակի օրվա կապակցությամբ Ստեփանակերտում ու Շուշիում կազմակերպված միջոցառումներին։ Փաշինյանը հանդես է եկել ուղերձով, մեջբերում եմ շնորհավորելով երկրորդ աշխարհամարտում հաղթանակի 75-րդ տարեդարձի Շուշիի ազատագրման և Արցախի պաշտպանության բանակի ստեղծման օրվա կապակցությամբ ընդգծել է, որ հայ ժողովուրդը նշանակալից դերակատարում ունեցավ ֆաշիզմի արհավիրքից եվրոպական ժողովուրդներին ազատելու գործում և որ Շուշիի ազատագրումը ազդարարեց Արցախի ազատագրման սկիզբը։ Արցախի Հանրապետության ժողովրդի անվտանգությունն ու ինքնորոշման իրավունքի իրացումը սակարկության առարկա չեն, դրանք բացարձակ արժեքներ են մեզ համար, մեջբերման ավարտը։ Մենք ամբողջությամբ վճարել ենք 20-րդ դարի բոլոր պատերազմների մեր պարտքը և հիմա առավել քան ուրիշ որևէ մեկը քաշ գիտակցում ենք խաղաղության արժեքը։ Մեր ինքնությունը լավագույնս արտահայտվում է խաղաղության պայմաններում ստեղծագործ և կենարար աշխատանքի միջոցով։ Միևնույն ժամանակ, իմանալով խաղաղության գինը, մենք միշտ պատրաստ ենք ամեն գնով պաշտպանել այն և հարկ եղած դեպքում վերստին մարտնչել մեր ազատության և արժանապատվության համար, նշել է վարչապետը։ Առավոտյան Երևանի հաղթանակի զբոսայգի էին այցելել նախագահ Արմեն Սարգսյանը, փոխվարչապետ Տիգրան Ավինյանը, ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը, պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը, ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը, բարձրաստիճան պաշտոնյաների, հոգևորականների ու վետերանների ուղեկցությամբ, Մայր Հայաստան հուշահամալիրում հարգանքի տուրք մատուցելով զոհվածների հիշատակին։ Նախագահ Արմեն Սարգսյանի այսօրվա ուղերձում նշված է, մեջբերենք, հաղթանակը տարիք չունի և երբեք չի ծերանում, 1992 թվականի այսօրը հայ ժողովրդի համախմբված ջանքերով ազատագրվեց Շուշին, 75 տարի առաջ այսօրը խորհրդային միության ժողովուրդները միասնական հաղթանակ տարան հայրենական մեծ պատերազմում։ Նշենք, որ համավարակի պատճառով Հայաստանում ու Արցախում զանգվածային միջոցառումներ չեն անցկացվում, միայն պաշտոնական։ Այժմ էլ կորոնավիրուսի մասին տվյալները 146 նոր դեպք է հաստատել, վերջին 10 օրում ավելի քան 1200 վարակակիր է գրանցվել, ամեն օր 100-ից ավելի։ Արդեն ապակինվել է ավելի քան 3000 վարակակիրների 40%-ը, մահացել է մոտ 1.5%-ը։ Կորոնավիրուսային հիվանդությունից 61 տարեկան կին է մահացել, սա վարակի բռնկման պահից մահվան 44-րդ դեպքն է։ Առողջապահության նախարարությունից հայտնում են, որ հիվանդը ունեցել է ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրը արձանագրվել է մահվան 2 դեպք, երբ քաղաքացիների մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 12 է։ Վերջին 1 օրում հաստատվել է վիրուսի 146 նոր դեպք,
69 մարդ առողջացել է։ Ընդհանուր առմամբ մարտի 1-ից ի վեր Հայաստանում հիվանդության 3175 դեպք է արձանագրվել, որոնցից 1267-ն ապաքինվել է։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 1852 քաղաքացի, ընդհանուր առմամբ կատարվել է 30397 թեստավորում։ Երեք Արագածոտնի մարզի Կաքավաձոր համայնքում ծննդյան տարեդարձ է նշվել, որին մասնակցել է մի տղամարդ, ում կորոնավիրուսի թեստի պատասխանը դրական է եղել։ Այսօր ազատության հետ զրույցում այս մասին ասաց Կաքավաձորի համայնքապետ Հայկ Բաղդասարյանը։ Խանջանից։ Ամսի 7-ին ինքը թեստ է հանձնել, չի սպասել, որ պատասխանը գա, դրանից պատասխանը եկել է ամսի 8-ին ծնուն։ Ինը տվյալներով ինքը ծնունդի տեղն աղել, որ իրանացել, որ պատասխանը դրական է, էլի։ Ինքը թողել գնացել է, էլի։ Ծնունդը Կաքավաձորում է եղել, բայց իրանց թեստը Խանջանից է, Արմավենի Խանջանից։ Տեսեք, դիալեզիա գնացել միշտ, դիալեզում չէ բան եղել, բժիշկները վարակված են եղել, այդտեղից վարակը գրիքել է վարակվել, ինը 7-ին թեստ է հանձնել, ու չի սպասել պատասխանին, էլ ովքին եղել ծնունդի։ Ասած ծննդյան տարեդարձի մասնակիցները ինքնամեկուսացված են, իսկ թե արդյոք սահմանափակումներ կլինեն այս համայնքում, առայժմ պարետի որոշում չկա։ Պարետի որոշմամբ մայիսի 6-ից 10 օրով փակվել է Գեղարքունիքի մարզի Դդմաշեն համայնքի մուտքն ու ելքը, այստեղ վարակի օջախ էր դարձել թաղման արարողությունը։ Լեռնային Ղարաբաղում վարակի նոր դեպքեր չեն արձանագրվել, ազատությանը փոխանցեց Արցախի պարետատան մամուլի հարցերով պատասխանատու Տիգրան Աբրահամյանը։ Այստեղ մինչ օրս արձանագրվել է 10 դեպք, 6-ը բուժված, 15-ը մեկուսացված, ընդհանուր թեստավորվածները 359-ն են։ Տեղաշարժի սահմանափակումներ են գործում Շահումյանի շրջանի 3 համայնքներում։ Այնտեղ անհրաժեշտ ծառայություն է տարվում, նույնիսկ Շահումյան շրջանի Նոր Բրաջուր համայնքներ, Նոր Վերինշեն համայնքներ և Չապնի գյուղն է։ Վերջին երկու քաղաքացիները, որ մի քանոր առաջ են գրանցվել, եղել են Նոր Վերինշեն համայնքից, դրանց հետ հնարավոր կոնտակտավորներ պարունակող համայնքներն են, որոնք մեր ապահովության համար տեղաշարժի սահմանափակում ենք մցրել, ոնց որ դրանից մեկ ամիս առաջ եղել է Քաշաթաղի շրջանի 3 համայնքներում, Մարտակերտի շրջանում, երբ անհրաժեշտ ժամանակահատվածը կանցնի, անհրաժեշտ թեստավորներ կիրականացրեն և ախտաման գործողություններ, ապա դրանից հետո արդեն նպատակահարմարությունը տեղաշարժերի սահմանափակման անման արդեն քննարկելի կդառնա։ Չնայած աճող թվերին վերացվել են սահմանափակումները, հիմա ավելի մեծանում է մարդկանց պատասխանատվությունը, հետևել կանոններին, պահպանել տարածությունը։ Մենք առանց դիմակի հաց են վաճառում, կասեք, դա ասում են։ Առանց դիմակի չեն վաճառում։ Պարետատան կողմից մենք նկարեցինք, որ առանց դիմակի հաց են վաճառում։ Եվ որ կակնես կհասկանաք։ Արա ախպերս, մինչև 10-ը դու եք անգնի մնա դիմակով։ Կկանգնեք։ Հաճախորդներին պարտադիր ջերմաչափում ենք, ջերմությունը ստուգում ենք, նոր թույլատրում ենք նստել, աշխատում ենք միայն բացօթյա ռեժիմով, ներսը նստել չի թույլատրվում, պարտադիր ջերմաչափում անում ենք, եթե ջերմությունը նորմալ է, թույլատրում ենք նստել, սպասարկվել, եթե չէ, ներողություն ենք խնդրում, սպասարկում չենք իրականացնում։ Իսկ եղել են դեպքեր, երբ ֆիքսել եք, որ որևէ հաճախորդ ջերմություն ունի ու խնդրել եք։ Դեռևս չէ, դեռևս նման դեպքեր չեն եղել, հաճախորդներից ում ջերմաչափել ենք, բոլորը ունեցել են նորմալ ստանդարտ ջերմություն։ Խանութ մտնելիս ցանկալի անկեղծ ասած, բայց պարտ ցանկալի է։ Քանակը կճացրել ենք ամենաառաջին հերթին, այսինքն մեր նախկին միօրյա աշխատանքը հիմա բաժանել ենք 3 օրվա վրա, որպեսզի կարողանանք սոցիալական հերավորությունը պահպանենք, հաճախորդների եւ մեր անվտանգությունը առաջին հերթին ապահովենք։ Նույնությունից չեն ասել, որ դուք պիտի դիմակով ձեռնոցով աշխատեք։ Այդ տնօրենը կգա, բոլոր հարցերը իր հետ, էլի։ Կարո՞ղ ես մասնակցել։
Խորհրդարանում երեկված է սկրտիկի դեպքով քրեական գործ հարուցված չէ գլխավոր դատախազությունում, երեք սեփական նախաձեռնության պամուլի հրապարակումների հիման վրա ուսումնասիրություն են սկսել, իրավապահներին դիմում չի եղել։ Էդմոն Մարուկյանը ուղիղ միացմամբ պատասխանել է Նիկոլ Փաշինյանի հարցադրմանը, ինչու էր ընդհատել ելույթն ու իջել ամբիոնից մոտենալով Սասուն Միքայելյանին։ Սասուն Միքայելյանը վերցնում է սեղանի շիշը։ Այդ շիշը վերցնում էր, որ շպրտի ինձ վրա։ Իջա և որոշեցի գնամ իրան ընդառաջ, ձեռքերը պահեմ, թույլ չտամ, որ բանանյաս երիկը բրբրթի բան, ասեմ նստի տեղը, թող ելույթ ունենա։ Եթե ես գայի, որ ինքը ինձ կխփի, եթե ես պատերազմի, որ ինքը կխփի ինձ, եթե նայեք տեսանք, թե շատ հեշտ ես կարելի թևին խփել, թևը պահել և այլն և այլն։ Բայց հանկարծակի եկա և չհասցրեցի անգամ երեսս թեքեմ, Սասուն Միքայելյանը խփեց, որից հետո պատգամավորները մտան մեզ ազատելու և այդ ընթացքում հասցրեցի ոտքով ես է խփեցի, պատգամավոր Արտակ Մանուկյանը ֆինանսա-բյուջետային հանձնաժողովից մեջքից գլխից խփեց, վերեսից կպավ կեսը, որը որ թույլ հարված էր, Սասուն Միքայելյանի հարվածն էր ուժեղ չէր, դրանից հետո Վահե Ղալումյանը, այդ արդեն ես տեսանյութերով եմ տեսնում, այդ տեղին տեսա, հարվածեց էս մասիս, որ ամենաուժեղ հարվածն էր, այսինքն մենակ այդ մասից եմ ես ամենաուժեղ հարվածը ստացել, և դրա համար, և դրանից հետո բացած ամբիոն, ասաց ես հետևից խփում եք, ես ինչ եք անում, ինչքան եք խփեք, ուզմա ծեզեք, պետք է ես խոսա։ Եվ ամենահարատավոր հատված, գիտեք որ, ասենք թե ես ու Սասուն Միքայելյանի, իմ ու Սասուն Միքայելյանի մեջ բանա, վեճ առաջացած է, չէ՞, բոլոր մյուսները պիտի գան ազատեն, բոլոր խորհրդարաններում էլ լինում է։ Բայց ինչ հատ տեղի ունենում, ասենք մյուսները, ով ոնց հասցնում է, այդ արդից օգտվում, մեկը ծիծաղում, մեկը ուրախանում, մեկը հետևից խփում, մեկը չգիտեմ ինչ անում, հույս էինք պայպայում, որ վարչապետը կգա և անպայման ինքը կանդրադառնա։ Այստեղ կարևոր երկու հանգամանք կա։ Ամբողջ ձեզ կրտուքի ժամանակ վարչապետը եղել է դալիճում, եթե նա իր տեղից վեր կենար, կանգներ, գորար իր թիմին, ասել մի արեք, կդադարեր այդ ամեն ինչը, նա չարեց այդ ամեն ինչը, ես հիմա անալիզ եմ անում, ասում ինչու էր նա նստած, ինչին էր սպասում, լավ, սպասում էր, որ 88%-ով ասենք հարձակվել են 17%-ով վրա, հա, շատվորներով, շատվոր էին, այլ ասում շատվոր էին, ծեց են, ինչ անեն, ինչին էր սպասում։ Խայտառակ բան է տեղի ունեցել խորհրդարանում, սկսած զանազան ռեպլիկներից, որոնք վայել չեն խորհրդարանին, վերջացրած իհարկե երեկվա ձեզ կրթուկով։ Այսուհետ խորհրդարանը պիտի ճանկեր ներդնի, որպեսի բացարի նման պրակտիկան, այդ տարածքը պիտի քրեազերծվի, այլևս երբեք քրեական մշակույթը պիտի տեղ չունենա այդ խորհրդարանում։ Ցավոք ես ակնկալում էի ավելի կոշտ դիրքորոշում իշխող քաղաքական ուժի կողմից, սակայն երեկվա դիրքորոշումները, հայտարարությունները, այդ թվում վարչապետի հայտարարությունը, ավելի շատ կկոչեի համահարթեցնող, այսինքն բոլորը մեղավոր են, ընդհանուր առմամբ բոլորը մեղավոր են, իսկ ինձ թվում է, որ այդպես չէ, ավելի շատ մուշկի բաժին ունի այն ուժը, ով ստացել է բացարձակ մեծամասնություն և ունեցել է խնդիրները կարգավորելու, նման բաները կանխարգելելու ժողովրդի լիակատար վստահությունը և լիազորությունները, այսինքն հավասար ուժերի մասին չէ խոսքը։ Մի ընդդիմություն է, քննադատում է, սուր է քննադատում կամ ծայրահեղ է քննադատում։ Նույն այդ ընդդիմության մարդիկ Նիկոլ Փաշինյանի հետ ընդդիմություն էին խորհրդարանում, իրենք էլ էին ծայրահեղ քննադատում հանրապետականին։ Եթե ինչ-որ փաստ կա, որ սնուցվում է ընդդիմադիր այսինչ ուժը, այսինչ սֆերային աղբյուրներից, պիտի հրապարակվի այդ ամբողջը։ Պիտի հրապարակվի, հանրությունը կիմանա, հանրությունը իր վերաբերմունքն ու գնահատականը ցույց կտա։ Ես կարծում եմ, որ Սասուն Միքայելյանը պիտի պատասխանատվության ենթարկվի, այնպիսի պատասխանատվության, որ հանրությունը ասի, այս արդար է,
Եվ սա իսկապես կանխարգելում է համանման դեպքերի հետագայում։ Այլապես, եկուց մյուսօր որևէ պատգամավոր, դե ասի, ես ինչը իր ելույթով սադրեց ինձ, ելնեմ խպեմ, շիշը կլխին տամ, դո չգիտեմ ինչ անեմ, հա, հետո տեսնենք ով է ավելի պիլագով տղա, հա, տեղ։ Բանակում որդու սպանությունից շուրջ 20 տարի անց միայն Եվրոպական դատարանի վճռով մայրը քիչ թե շատ հասել է արդարության հրամանատարի աշխատասենյակում կրակոցից մահացած զինվորի մայրը պնդում է, որ իրական սպանողի փոխարեն ժամանակին մեղադրանք է առաջադրվել ծառայակցին։ 19 տարի շարունակ արդարության համար տարբեր դռներ թակելուց հետո որդե կորուս մոր բողոքները տեղասան ոչ թե Հայաստանում, այլ դրսում մարդու իրավունքների Եվրոպական դատարանում։ Ստրասբուրգի դատարանը քննելով 68-ամյա Անահիտ Մկրտչյանի բողոքը եզրահանգեց խախտվել է նրա որդու զինծառայող Արայիկ Ավետիսյանի կյանքի իրավունքը։ Խախտված իրավունքի դիմաց դատարանը Հայաստանի կառավարությանը պարտավորեցրել է 26,000 եվրո փոխհատուցում վճարել։ Մկրտչյանը պատմում է, Հայաստանում գործը քննած քնիչը այդպես էլ արժանահավատ չի համարել իր պնդումն այն մասին, որ որդուն սպանել է նրա հրամանատարը։ Տարիներ անցել, ասենք ինքը ասում է, ինչ ա ուզում մեզանից, այդքան տարի անցել, մեզ ինչի ա ուզում քցի կրակը, բայց իրանք չգիտեն, որ ես 19 տարի կրակի մեջ խորվում, ճիշտը մի ճիշտը պետք է ասեմ, միակն է ճշմարտությունը մեկն է, այդ ճիշտը պետք է ասեմ։ Եվրոպական դատարանի որոշմամբ ոչինչ չի ավարտվում, ասում է որդե կորուս մայրը, հրամանատարը պետք է դադարեցնի զինված ուժերում իր ծառայությունն ու տեղափոխվի բանտ։ Իմ ասեմ կյանքի միակ նպատակը, որ մարդասպանը պատասխան տա իր արարքին համապատասխան, ինչը ինձ շատ անհանգստացնում է, որ մինչև հիմա ինքը նույն զորամասում աշխատում է, վերականգնած իր բոլոր կոչումները և հերվից լուրեր եմ լսում, որ ինքը նույն ձեռագրով է աշխատում զորամասում։ Իսկ բարձրաստիճան զինվորականի ձեռագիրը զինվորներին ստորացնել էր զենքի ուժով, պատմում է Սևազգեստ մայրը։ Հստակ խոսում էր, ասում էր, մամ, ինձ ասում է, ես կամ քեզ կսպանեմ, կամ կսարկեմ այս դարի մարդ, այսինքն պետի կոտրվես, պետի ծրվես, պետի իրանց ասացներին, պետի սողաս իրանց դեմը, հասկանում եք, ու անընդհատ, երբ որ արձակուրդ էր եկել, ինձ ասեց, մամ, զինվորների օձիքից բռնում է, սենց կրացնում է ներքև, զենքը պահում աճակատներին, լիցքավորում զենքը պահում աճակատներին, հլը տեսնա այդ զինվորները կվախենան, թե չեն վախենա։ Եվ ես քրեական գործից տեսնում եմ, որ իմ տղային նույն ձևով ասպաներ։ Ըստ քրեական գործի 19-ամյա զինվորը մահացել է զենքի հետ վարվելու կանոնները խախտելու հետևանքով, անզգուշ սպանության մեղադրանք էր առաջադրվել ծառայակցին։ Հայաստանյան դատարանները գործով դատավարության ընթացքում 3 անգամ այն վերադարձրել են նոր քննության, մատնանշելով նախաքննությունում արկաթերությունները, մասնավորապես վկաների ցուցմունքների և դատաբժշկական փորձաքննության տվյալների միջև հակասությունները։ Այժմ էլ օրվա միջազգային լրահոսը։ Աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվն արդեն մոտեցել է 4 միլիոնին, մահացել է ավելի քան 273,000 մարդ։ Վիրուսի տարածման ու մահացության ցուցանիշներով առաջատարը շարունակում է մնալ Ամերիկան, որտեղ 30,000 դեպք է արձանագրվել։ Վարակը հաստատվել է նաև փոխնախագահ, կորոնավիրուսի դեմ պայքարի օպերատիվ շտաբի ղեկավար Մայք Փենսի խոսնակի մոտ։ Եվրոպայում մահվան ցուցանիշներով առաջատարը Մեծ Բրիտանիան է, նոր վիրուսն այստեղ ավելի քան 31,000 մարդու կյանք է խլել։ Վերջին օրերին սակայն իրավիճակը սկսել է կայունանալ և ակնկալվում է, որ վաղն արդեն վարչապետ Բորիս Ջոնսոնը կհրապարակի, երբ և ինչպես են մեղմելու կարանտինային սահմանափակումները։ Իսպանիայում, որն առաջինն է Եվրոպայում վարակակիրների թվով, կառավարությունը որոշել է առաջիկա երկու շաբթից բացել եկեղեցիներն ու ռեստորանները։ Վարակից ամենաշատը տուժած Մադրիդում և Բարսելոնայում, սակայն դրանք դեռ որոշ ժամանակ կմնան փակ։ Մինչ արևմտյան Եվրոպայում քննարկում են սահմանափակումները վերացնելու քայլերը, վիրուսի տարածման թեժ օջախը տեղափոխվում է Ռուսաստան։ Մոտ մեկ շաբաթ է ամեն օր այդ երկրում արձանագրվում է նոր վարակի մոտ 10,000 դեպք, ընդհանուր ցուցանիշն արդեն մոտենում է 200,000-ին։ Հիվանդատության դեպքերի 50%-ից ավելին մայրաքաղաք Մոսկվայում է, նախորդին քաղաքապետ Սերգեյ Սոբյանինը երկարաձգել է քաղաքում սահմանված տեղաշարժի սահմանափակումները մինչև մայիսի վերջ, առաջիկա երկու շաբթից նաև պարտադիր կդառնան դիմակներն ու ձեռնոցները, Մոսկվայի բնակիչներին թույլ չի տրվի առանց այդ պաշտպանական միջոցների փողոց դուրս գալ կամ երթևեկել տրանսպորտում։
Միացյալ Նահանգների տնտեսությունը կորոնավիրուսի համաճարակի պատճառով ռեկորդային 20.5 միլիոն աշխատատեղ է կորցրել ապրիլին։ Սա գործազրկության ամենաբարձր ցուցանիշն է անցած 90 տարում, մեծ դեպրեսիայից ի վեր։ Նախորդին սոցիալական հարցերով նախարարությունը հաղորդել էր, որ գործազրկության մակարդակը հասել է 14.7%-ի։ Վերջին տասնամյակներում աննախադեպ անկումը ստիպում է նահանգապետերին արագացնել տնտեսության վերագործարկման ծրագրերը։ Կալիֆոռնիան, որն առաջինն էր կարանտին հայտարարել մարտի 19-ին, աստիճանաբար վերացնում է սահմանափակումները։ Երևանից հագուստի մարզական պարագաների և գրենական պիտույքների խանութները սկսել են օնլայն վաճառքը։ Սպառողները կարող են ապրանքը պատվիրել և տեղում վերցնել կամ ստանալ տանը։ Թույլատրվել է նաև այն գործարանների և ձեռնարկությունների աշխատանքը, որոնք կարող են ապահովել հիգենիկ նորմերն ու սոցիալական հեռավորության կանոնները։ Բաքվում վերագործարկվել է մետրոպոլիտենը, որի աշխատանքները դադարեցվել էին մարտի վերջից կորոնավիրուսի տարածումը կանխելու համար։ Համաճարակի դեմ պայքարի օպերատիվ շտաբը միաժամանակ որոշել է, մետրոից կարող են օգտվել միայն այն քաղաքացիները, որոնց տրված է տանից դուրս գալու թույլտվություն։ Բացի այդ, մետրոպոլիտենում դիմակներ կրելը կդառնա պարտադիր։ Կայարաններում կբացվեն դեղատներ, որտեղ դրանք հասանելի կլինեն մինչև կեսգիշեր։ Վերջին տվյալներով Ադրբեջանում արձանագրվել է նոր կորոնավիրուսի 2279 դեպք, հիվանդներից 28-ի վիճակը գնահատվում է ծանր 39 միջին ծանրության, մինչ օրս մահացել է մոտ 3 տասնյակ մարդ։ Նախագահ Պուտինը հրամանագիր է ստորագրել վիճահարույց մի շարք տարածքներում ռուսական անձնագիր ունեցող վետերաններին 75,000 ռուբլով, մոտ 1,000 դոլարով պարգևատրելու մասին։ Որոշման համաձայն աջակցություն կստանան Վրաստանից անջատված Աբխազիայում, Հարավային Օսիայում, ինչպես նաև Մոլդովայից անջատված Մերզնեստրում բնակվող ռուսաստանի քաղաքացիները, երկրորդ համաշխարհայինում տարած հաղթանակի 75-ամյակի կապակցությամբ։ Այսքանը կհանդիպենք ժամը 20-ին լրատվական կենտրոնի հիմնական թողարկմանը։